Ողջույն արգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն են, ես Գառնիկ Թաֆյանն եմ, կարևորը նախ համառոտ։ Զելենսկիի հակառուսական հայտարարություններն ու Եվրամիության նպատակները Հայաստանում, Մոսկվայում դեռևս քննարկում են Հայաստան-Եվրամիություն գագաթնաժողովը։ Հայաստան մտնող գազի շուրջ 80%-ը տեղափոխող մայր գազատարը փոխում է իր ուղին, ինչու է տեղափոխվում ռազմավարական նշանակության գազատարը, ով է վճարում դրա համար և արդյոք սա միայն տեխնիկական նախագիծ է։ Անձի երկվություն ընդդիմադիր Փաշինյանն ընդդեմ վարչապետ Փաշինյանի։ Քարտեզը որպես քարոզչական գործիք, Արցախը որպես հեգնանքի թեմա, ինչ քաղաքական ուղերձներ են փոխանցվում քաղաքացիներին։ Նոր զոհեր Լիբանանում, Իսրայելը հարվածել է Լիբանանի հարավին։ Մոսկվայում դեռևս քննարկում են ԵՄ Հայաստան գագաթնաժողովն ու այնտեղ քննարկվածը։ Ռուսաստանի Դաշնության համար շարունակում է խնդրահարույց լինել Զելենսկիի հակառուսական հայտարարությունները։ Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Միխայել Կալուգինը հայտարարել է, որ Երևանը կարծես անտեսել է Հայաստան կատարած այցի ժամանակ Զելենսկիի հայտարարությունները։ Կալուգինի խոսքով գագաթնաժողովը Հայաստանում տեղավորվում է հայ բնակչության համար գրավիչ եվրոպական միրաժ ստեղծելու տրամաբանության մեջ, հատկապես խորհրդարանի ընտրության նախօրեին։ Իհարկե, Մոսկվան նկատել է Վլադիմիր Զելենսկիի այցը Երևան, որը հստակորեն ոգեշնչված էր Բրյուսելով, և նրա հակառուսական նողկալի հարձակումները, որոնք հայ հյուրընկալողները մանրակրկտորեն անտեսել են։ Հայաստան-ԵՄ գագաթնաժողովի արդյունքում արված հայտարարությունում նշվում է 2.5 միլիարդ եվրո թիվը Հայաստանում հնարավոր ներդրումների համար։ Սա ճիշտ նույն փողն է, որը ԵՄ-ն խոստացել էր մի քանի տարի առաջ, բայց այդ ամբողջ ընթացքում չի կարողացել ապահովել։ Այլ կերպ ասած, եվրոպացիները փորձում են վաճառել գոյություն չունեցող մի բան և ոչ առաջին անգամ։ Կալուգինը նաև շեշտել է, որ Երևանի այսպես կոչված եվրոպական ուղին կարող է հանգեցնել համակարգային փոփոխությունների Մոսկվայի հետ հարաբերություններում և դրա վերաբերյալ Մոսկվան հստակ ազդակներ է ուղարկում։ Ռուս պաշտոնյան ընդգծել է, որ Եվրամիությունը որևէ հստակ այլընտրանք չի առաջարկում անվտանգության, տնտեսական կայունության, բարեկեցության և բարգավաճման ապահովման գործիքների առումով, որոնք հիմք են հանդիսանում երկրի ինքնիշխանության համար։ Բրյուսելի շահագրգռվածությունը ոչ թե Հայաստանի կամ Հարավային Կովկասի երկրների մասին հոգ տանելն է, այլ առաջին հերթին իր սեփական աշխարհաքաղաքական նպատակների լուծումը, որոնք այսօր կենտրոնացած են Ռուսաստանի հետ բախման վրա։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է ԵՄ-ն փորձում շահագործել Հայաստանում կայանալիք խորհրդարանի ընտրությունն այս նպատակով։ Հանրապետությունում արդեն տեղակայվել են 2 առաքելություններ, նման Մոլդովայում ընտրարշավների ժամանակ տեղակայվածներին։ Մեծ Բրիտանիայում Ռուսաստանի դեսպանատունը հայտարարել է, որ Լոնդոնի պնդումները Հայաստանի ընտրությանը Ռուսաստանի ենթադրյալ միջամտության մասին անհեթեթ են թվում Մեծ Բրիտանիայի բացահայտ ներգաղութատիրական քաղաքականության ֆոնին։ Ժամանակն է, որ Արևմուտքը դադարեցնի միջամտել ինքնիշխան պետությունների գործերին, ինչպես վերջերս արեց Մոլդովայում և Ռումինիայում։ Այս ամենի ֆոնին Հայաստանի էներգետիկ անվտանգության համար առանցքային նշանակություն ունեցող մայր գազատարի մի հատվածն արդեն տեղափոխվում է։ Խոսքը այն խողովակաշարի մասին է, որով երկիր է հասնում ներկրվող գազի հիմնական մասը։ Սակայն գործընթացի շուրջ պաշտոնական պարզաբանումները ոչ միայն ամբողջական չեն, այլ երբեմն նաև հակասում են միմյանց։ Մինչ իշխանությունը խոսում է անվտանգության և տեխնիկական պատճառների մասին, փորձագետները փորձում են հասկանալ, այս տեղափոխությունը կապ ունի արդյոք վերջին տարիներին սահմանային ու տարածաշրջանային փոփոխությունների հետ։ Թեման Սեդակ Յուրեղյանն է ուսումնասիրել։ Ակտիվ շինարարություն ու տեղափոխություններ են Հայաստան-Վրաստան սահմանին։ Տեղափոխում են խողովակները, որոնցով Հայաստան է մտնում մատակարարվող գազի 80%-ը։ Թե ինչու Հայաստանի իշխանությունները վերջին ամսում տարատեսակ պարզաբանումներ են հնչեցրել, ականապատման խնդիրներից մինչև տեխնիկական անբավարարություն։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը օրինակ մամուլից էր տեղեկացել այս մասին։ Շատ պարզ բացատրված է, որ եղել է որոշակի գոտիով անցել այդ խողովակաշարը, ավելի անվտանգ գոտի են տեղափոխել։
Հարությունյանը հղում էր անում վրացական աղբյուրներին, որտեղ նշվում է Հայաստանն է խնդրանքով դիմել վրացական կողմին նախաձեռնել այս տեղափոխությունը։ Վրացական մամուլը գրում է Հայաստանի խնդրանքի պատճառը դեռ 90-ականներից ականապատված Հայաստան-Վրաստան-Ադրբեջան սահմանակետի հանգույցն է։ Տրամաբանական հարց է առաջանում, որ եթե խոսքը գնում է 90-ականներին դեռևս ձևավորված խնդրի մասին, ապա ինչու միայն այսօր են հայկական կողմը դիմում Վրաստանին նման գուցե տեխնիկական լուծում տալու համար։ Չէ՞ որ այս ամբողջ տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը հենց վերոնշյալ գազամուղով շարունակում է բնական գազ ներկրել Ռուսաստանի Դաշնությունին։ Տավուշի անկլավներն են տարեկան շուրջ 2-ից 3 միլիարդ խորանարդ մետր ծավալի ներկրում ապահովող գազատարի տեղափոխման պատճառը։ Նախնական համարվող այս վարկածը հիմնականն է, որ շրջանառվում է փորձագիտական շրջանակում։ Իրանք եկել են համաձայնության եւ Տավուշից տարածել են էլի լրացիչ հանձնելու Ադրբեջանին։ Իսկ այդ գազամուղը անցնում է հենց այդ տարածքներով, որովհետեւ ադրբեջանցիները չգան ու գազամուղի վրա չնստեն ու չփակեն, ոնց որ արեցին դա Արցախում։ Ապա իրանք սկսել են նաեւ գազամուղը տեղափոխել, որպեսզի դա պրոբլեմ չլինի Հայաստանի համար։ Մինչդեռ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը պաշտոնապես պատասխանել է Սպուտնիկ Արմենիային, տեղափոխությունների պատճառը տեխնիկական անբավարարությունն է։ Ավելացրել նախագիծը ֆինանսավորվում եւ իրականացվում է վրացական կողմի հաշվին։ Մինչդեռ փորձագետները պնդում են, Վրաստանը վերցրել է միայն իր կողմի տեղափոխությունների ծախսը։ Վրացական կողմը ամբողջ ծախսը իր վրա վերցնում է միայն Վրաստանի հատվածում։ Հայկական մասում ինքը իր վրա ոչ մի ծախս չի վերցնում։ Դեկերին նորից հարցում ուղարկեք, ասեք իսկ հայկական կողմում այդ տեղաշարժի ծախսով է անել, հավատացեք, ինքը կպատասխանի, որ հայկական կողմը կամ ընդհանրապես ոչինչ չի պատասխանի։ Տավուշի կարմիր կամուրջ, սև քար, բերդ, մայրուղին գազատարին միացնող ռուսական մայր գազամուղը վերջնականապես տեղափոխված կլինի 2027 թվականին։ Վրացական կողմը հայտնել է աշխատանքների ընթացքում գազի մատակարարման խնդիրներ չեն առաջանա։ Սեդակ Յուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Քարոզարշավը չի անցնում առանց միջադեպերի։ Քաղաքացիական պայմանագիրն այսօր շենգավիթում է, որտեղ էլ արձանագրվել է հերթական դրվագը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը մոտեցել է Փաշինյանին ու ականջին ինչ-որ բան ասել, սակայն պարզվում է Փաշինյանի վրա ամրացված բարձրախոսը միացրած է եղել։ Welcoming text ակնհայտ խոսնակի կոմենտ, բայց Փաշինյանը բացատրել է, թե ինչ էին նշանակում Միրզոյանի թուրքերը բացում են խոսքերը։ Ըստ նրա, նախկինում Թուրքիայի օրենսդրությունը թույլ չէր տալիս Հայաստանը նշել որպես առաքման երկիր, այսինքն Թուրքիայից Հայաստան արտահանվող ապրանքը ըստ նրա տանում էին ձևակերպում երրորդ երկրում, որից հետո ապրանքը Հայաստան էր տեղափոխվում։ Հիմա Թուրքիայի օրենսդրության մեջ համապատասխան կարգավորում է ավելացվում եւ Հայաստանն ավելանում է առաքման երկրների ցանկում։ Սակայն այս միջադեպներից զատ ՔՊ քարոզարշավն այլ խնդրահարույց կետեր ունի։ Քարտեզը դարձել է քարոզչական գլխավոր խորհրդանիշը։ Նիկոլ Փաշինյանը շրջում է համայնքներով, բաժանում Հայաստանի քարտեզներ ու կոչ անում տեր կանգնել դրանց։ Բայց ինչու է քարտեզը վերածվել քաղաքական ակցիայի, իսկ Արցախի մասին խոսելը երբեմն նույնիսկ հեգնանքի թեմայի։ Իշխանության նոր խոսույթում Արցախի շարժումը ներկայացվում է որպես անցյալի բեռ, խաղաղությունը որպես միակ ելք, իսկ բարեկեցությունը որպես կորուստների դիմաց։ Սակայն հասարակության մի հատվածի համար հայրենիքը շարունակում է չափվել ոչ թե միայն տնտեսական ցուցանիշներով, այլև հիշողությամբ, անվտանգությամբ ու կորստի ցավով։ Քաղաքացիական պայմանագրի քարոզարշավային խոսույթի փոփոխությունն ու դրա արձագանքները մեկ ռեպորտաժում։ Գլխավոր խաղաքարտը քարտեզն է։ Այն քարտեզը, որը Նիկոլ Փաշինյանը պտտում է իր հետ եւ բաժանում Հայաստանի տարբեր համայնքներում։ Հայաստանի քարտեզը Հայաստանով մեկ։ Քարտեզից հրաժարվելը երբեմն նույնիսկ վեճի պատճառ է դառնում։ Միթե մարդիկ չեն հիշում, թե ինչ սահմաններ ունի Հայաստանը։ Միթե չեն գիտակցում, որ Արցախը կորցրել ենք եւ հիմա մնացել է միայն Հայաստանը։ Այդ դեպքում ինչու է Փաշինյանը համառորեն բաժանում այս քարտեզները, կրկնելով տեր կանգնեք։
որպեսզի մարդկանց ուրեմն ինչ կողմ դեպի գրավի, տեսնում է, որ այլ հնար չկա, այլ ճար չկա։ Հիմա բոլոր այսպես ասեմ, փամփուշտները կրակված են, այդ սիրում են բոլորիդ, խոնարհվում են բոլորիդ բարձր եւ այն։ Դատարկ փուչ խոսքեր են եղել, ի սկզբանե ել, եւ ժամանակն էլ ցույց տվեց, որ դրանք դատարկ խոսքեր են։ Հիմա մարդկանց մեջ խայլում է ինչ որ մի բան է տալիս իրենց։ 2026 թվականի քարոզարշավում Փաշինյանն անցել է արդեն փորձված մեթոդներին խոսելով Հայաստանի հանդեպ սիրո մասին, եւ այդ սերը ըստ մասնագետների վերածվում է քաղաքական շահարկման։ Բայց սիրուց անդին իշխանության խոսույթը փորձում է խեղել Արցախյան շարժման նշանակությունը։ Որպես օրինակ հիշատակվում է դեպքը, երբ ադրբեջանցիները ներթափանցել էին եւ սպանել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատակցին։ Փորձագետների համոզմամբ Արցախը երկար տարիներ Հայաստանի անվտանգության վահանն էր, իսկ դրա կորուստը փոխեց ամբողջ տարածաշրջանի անվտանգային տրամաբանությունը։ Բայց Նիկոլ Փաշինյանը այդ վահանը տվեց թշնամուն եւ թշնամու առաջ բացեց ուրեմն Սյունիքի ճանապարհը, Գեղարքունիքի ճանապարհը, Վայոց ջորի ճանապարհը, այսինքն Հայաստանի Հանրապետության արևելյան, հյուսիս-արևելյան, հարավ-արևելյան սահմանները։ Թշնամու սահմանը որտեղ էր։ Օրինակ, թշնամին Գորիսից, Կապանից, Մեղրիից, նախքան Արցախի Հանրապետության օկուպացիան էր, հեռու թե հիմա։ Սա շատ բարձ հարց է, ակնհայտ է, չէ՞ որ հիմա։ Միաժամանակ Փաշինյանը պնդում է, թե մինչև 2020 թվականը իրական խաղաղություն չի եղել։ Իսկ ավելի վաղ հնչել էր նաև միտքը, թե Արցախը երբեք էլ մերը չի եղել, իսկ Հայաստանը մերը չէր, հիմա մերն է։ Որ ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մեր չի, սուտ է դա։ Իրականությունն է, որ Հայաստանը մերը չէր, հիմա մերն է։ Ղարաբաղյան շարժումը եղել է միակ ճակատագրած ճշմարտությունը, որը բերել է երկու անկախ հայկական պետության ձևավորմանը։ Եվ դեռ չմոռանա, որ Ղարաբաղյան շարժման ձևավորումը բերել է նույնիսկ մարտի 16 սովետական միության բայց դրանից բացի ինքը բերել է Հայաստանի անկախության գոյությանը։ Քաղաքագետների դիտարկմամբ այս խոսույթով փորձում են Ղարաբաղյան շարժումը ներկայացնել որպես սխալ կամ բեռ, այն հակադրելով այսպես կոչված բարեկեցությանը։ Հաղթանակած կորնիվորում բարեկեցություն է եղել ժողովուրդ։ Հաղթանակած կորնիվորում մարդիկ լավ են ապրել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ լավ են ապրել։ Սակայն բարեկեցությունը միայն տնտեսական ցուցանիշ չէ, այն անվտանգությունն է սեփական հայրենիքում ազատ տեղաշարժվելու եւ հիշողությունների հետ ապրելու հնարավորությունը։ Բարեկեցությունը իմ համար դա չի։ Բարեկեցությունը իմ համար նա է, որ ես ունեմ ազատություն այցելելու պապերից գերեզման, իմ ամբողջ հայրենիքը, ապական տունը, կարողանամ իմ մոտիկ ընկերների հետ գնամ որտեղ որ ուզում եմ մեր հայրենիքում այդտեղ ժամանակ անցկացնեմ, հանգիստ վայելը։ Մասնագետները վստահ են, ոչ բոլոր քաղաքացիների համար է հայրենիքը փոխարինելի նյութական բարեկեցությամբ։ Մի հատ հայրենիք չարժի, հա։ Այդ սաղ արժի մի հատ հայրենիք եւ մեր ամբողջ ասած իմաստներն փոխրանում է։ Փաշինյանի այցերի ընթացքում քաղաքացիները հաճախ արդեն զգուշացնում են։ Այդ մի բանը մի արեք, հող մի տվեք։ ազգանունը ինչա ձեր։ Իսկ երբ քաղաքացիներից մեկը հրաժարվում է վերցնել քարտեզը եւ ասում, որ այդպես էլ չկարողացավ Արցախում մոմ վառել, Փաշինյանի պատասխանը հետեւյալն է։ Ոչինչ, Հայաստանում բազմաթիվ տեղեր կա, որտեղ կարող եք մոմ վառել։ Ոչ թե մխիթարություն, այլ հեգնանք ուղված կորստի ցավին։ Նրանքի գաղափարն է։ Բայց եկեք դաշնակցել դիմացինի ցավը չզգալ, դիմացինի արժեքը չգալես, դիմացինի հոգսով չապրել։ Արդյոք հնարավոր է նոր քաղաքական խոսույթ կառուցել անտեսելով հիշողությունը, կորուստն ու հասարակության զգայական շերտը։ Քարտեզները կարելի է բաժանել, սահմանները վերաձևակերպել, սակայն փորձագետները նշում են, հնարավոր չէ մարդկանց հիշողությունից ջնջել անցյալի քարտեզը։ Սա ցույց են տալիս կենդանի օրինակները մարդկանց արձագանքի տեսքով։ Անահիտ Սարգսյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ 8 տարվա ընթացքում փոխվել են ոչ միայն հայտարարությունները, այլև նույն քաղաքական գործչի պատկերն ու քաղաքական վարքը։ Ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը մի ժամանակ պայքարում էր արագաչափերի, բարձր պարգևավճարների, ոստիկանության կոշտ գործողությունների ու համակարգային կոռուպցիայի դեմ։ Իսկ այսօր արդեն իշխանության դիրքերից արդարացնում կամ պահպանում է նույն մեխանիզմների մի մասը։ Արցախի, Շուշիի, Հայոց ցեղասպանության եւ անվտանգության մասին հնչեցրած գնահատականներն էլ տարիների ընթացքում ստացել են բոլորովին այլ երանգավորում։ Ինչ տեղի ունեցավ, փոխվեց իրականությունը, թե փոխվեց հենց Փաշինյանը։ Ընդդիմադիր եւ վարչապետ Փաշինյանների հակասական խոսույթն ու գործողությունները ռեպորտաժում։
8 տարի է Հայաստանը կառավարում է քաղաքացիական պայմանագիրը։ Իշխանության գալուց առաջ ու հետո 2018 թվականին այս ուժը բազմաթիվ խոստումներ էր տվել այն քաղաքացիներին, որոնք իրենց հավատում էին։ Նախքան իշխանության գալը ավելին ընդդիմադիր падգամավոր եղած ժամանակ օրինակ Փաշինյանը բազմիցս է խոսել արագաչափերի մասին։ Երթևեկության կանոնների խախտումների համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները խնդրում եմ ուշադրություն դարձրեք թվերին։ Վճարել են մոտ 3 միլիարդ դրամ 2012 թվականին, երբ որ տեսախցիկները գործադրվել են, միանգամից այդ տարի տեղադրումից հետո վճարել են 7.5 միլիարդ դրամ, այսինքն նախկինի 4.5 միլիարդ դրամով ավել։ Իսկ 2013 թվականին վճարել ենք 11.3 միլիարդ դրամ, այսինքն 8.5 միլիարդ դրամով ավելի, քան 2011 թվականին։ Սա բազմաթիվ ելույթներից մեկն է, երբ Նիկոլ Փաշինյանը բողոքում է արագաչափերից եւ տեսախցիկներից։ Քիչ է մնում մեր պատիեզների դիմաց էլ արագաչափ դնեն, որպեսզի տեսնեն մենք մեր տնից սահմանված արագությամբ ենք դուրս գալիս, թե չէ։ Հետո արդեն որպես ԿՊԱ-կան ընդդիմադիր падգամավոր նիստ էին արել ու որոշել արագաչափեր պետք չեն մեր երկրին։ Մենք վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում քննարկել ենք այս հարցը եւ եկել ենք միանշանակ եզրակացության։ Մեր կուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում։ Իսկ իշխանափոխության օրերին բոլորն են հիշում հայտնի այս կադրը, երբ Փաշինյանը փակում է արագաչափերը։ Ընդդիմադիր Փաշինյանից վարչապետ Փաշինյան տրանսֆորմացիայի ճանապարհին խոստումները հիմնականում չեն պահպանվել։ 2026 թվականին Հայաստանում տեսախցիկները ոչ միայն շարունակում են գործել, այլև դրանց թիվը պարբերաբար ավելանում է։ 2018 թվականից առ այսօր քաղաքացիները արագաչափերի ու տեսախցիկների արձանագրած խախտումների դիմաց շարունակում են միլիոնավոր դրամներ վճարել։ Պարգևավճարներ։ Նախկին իշխանությունների ժամանակ քննադատվում էին պաշտոնյաների բարձր հավելավճարները։ Վարչապետի աթոռը ստանձնելուց հետո պարգևավճարների թեման մեղմելու փորձ արվեց, դրանք կրճատվեցին։ Իմ որոշմամբ մարտ ամսին բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճար չեն ստանալու եւ այդ գումարները օգտագործվելու է կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Այսօր արդեն Փաշինյանի կառավարությունը պաշտպանում է պարգևավճարների համակարգը, ասելով, որ դրանք աշխատավարձի մաս են։ Պետական որոշման շրջանակներում ես ամսական, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ Ազգային ժողովի ամբողջ աշխատակազմը եւ падգամավորները, անկախ որ խմբակցության падգամավոր են, անկախության տոնի արդիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգևատրման տեսքով գումար, պարգև անկախության տոնի հետ կապված։ Կոռուպցիա եւ հովանավորչություն։ Խոստանում էր արմատախիլ անել համակարգային կոռուպցիան ու խնամի ծանոթ բարեկամ համակարգը։ Կա քաղաքացիական ծառայության օրենք եւ մենք պայքարում ենք, որ ամեն իշխանություն չգա եւ իր բաժանաղին չմտցնի պետական կառավարման համակարգ։ Ես խոստումը կատարվել է, թե չի կատարվել։ Լիարժեք 100%-ով կատարվել է։ Խոստումը չի կատարվել։ Առնվազն Արարատի նախկին մարզպետ Գարիկ Սարգսյանը չի հերքում ազգականներին ու մտերիմներին աշխատանքի տեղավորելու մասին լուրերը։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ ես պաշտոնի եմ նշանակել իմ հարազատին կամ բարեկամին իմ որոշմամբ, այսինքն նշանակել եմ հայեցողական պաշտոնի, ունեմ մեկ զարմիկում նշանակել եմ ինձ օգնական եւ ունեմ մեկ եւս ազգակցական բարեկամ, ում նշանակել եմ ինձ խորհրդական։ Ոստիկանության գործողությունները։ Նախկինում Փաշինյանը խիստ քննադատում էր ցուցարարների նկատմամբ ուժի կիրառումը։ Որպես մեկ օրինակ, Փաշինյանը 2013-ին դիմել էր ՀԿՑ, պահանջելով քննություն սկսել Շանթ Հարությունյանի նկատմամբ ոստիկանների բռնության դեպքի առնչությամբ։ Փաշինյանը գալով իշխանության բողոքի զանգվածային ակցիաների միջոցով փոխեց ոստիկանության ղեկավարությանը, նախկին ուժային քաղաքականության քննադատության ֆոնին։ Հետագայում արդեն Փաշինյանի դեմ բոլոր բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանությունը շարունակեց ուժ կիրառել։ Եվ 2019-ի դեկտեմբերին Փաշինյանն ու այն ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը միասին փորձարկեցին իրենց բնորոշմամբ այդ տարվա գլխավոր ձեռքբերումը՝ Su-30 SM բազմաֆունկցիոնալ կործանիչը։ Պատերազմից հետո Փաշինյանի հայտարարությունների ու դրան նախորդող գործողությունների միջև մեծ հակասություն կա։ Ցավոք սրտի պատերազմի ընթացքում մենք չէինք հասցրել ձեռք բերել այն անհրաժեշտ
բոլոր աքսեսուարները, հրթիռները, որոնք հնարավորություն կտային Su-30 SM գերժամանակակից զենքը կիրառել իր նշանակությամբ եւ հզորությամբ։ 8 տարի առաջ Արցախը Հայաստան է եւ վերջ հայտարարելով ու Շուշիի ազատագրման տարեդարձը շնորհավորող Փաշինյանի գնահատականները պատերազմից հետո կտրուկ փոխվեցին։ Շուշի մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Փոխվեց նաև հայոց ցեղասպանության վերաբերյալ Փաշինյանի խոսույթը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մեզ համար կարևոր է ոչ միայն պատմական ճշմարտության արձանագրման առումով, այլ նաև որպես ցեղասպանությունների կանխարգելման գլոբալ շարժման մի կարևոր բաղադրիչ։ Այս հայտարարությունից գրեթե 7 տարի անց Փաշինյանը հակառակ տրամաբանությամբ է մտածում։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետքա վերադառնանք, պետքա հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Ոնց է որ 1939 թվին հայոց ցեղասպանության օրակարգ չի եղել եւ ոնց է որ 1950 թվին հայոց ցեղասպանության օրակարգ հայտնվել է։ Իսկ այս հայտարարությունից էլ ընդամենը 1 տարի անց հանուն առևտրի ու խաղաղ համակեցության Փաշինյանը հրաժարվում է պատմական արդարությունից։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընդհանրապես հրաժարվում եմ այսպես կոչված պատմական արդարության վերականգնման օրակարգից։ Պաշտոնավարման 8 տարվա ընթացքում Փաշինյանի խոստումներն ու խոսույթը կտրուկ փոխվեց։ Ընդդիմադիր Փաշինյանի հայտարարություններն ու վարչապետ Փաշինյանի քայլերը մեծամասամբ չեն համընկնում։ Իշխանությունը դա բացատրում է պետական կառավարման պատասխանատվությամբ, մինչդեռ ընդդիմախոսները պնդում են, տարիներ առաջ տրված բազմաթիվ խոստումներ այդպես էլ մնացին անկատար։ Իսրայելական ռազմական օդանավերը մայիսի 12-ի գիշերն ավիահարվածներ են հասցրել Լիբանանի հարավային Քֆար Դունիի բնակավայրում գտնվող բնակելի շինությանը։ Կա 6 զոհ, 7 վիրավոր, եւս 3 զոհ գրանցվել է Լիբանանի հարավում գտնվող այլ շրջաններում։ Իսրայելի բանակը տարհանման հրահանգ է տվել Լիբանանի հարավում գտնվող 4 բնակավայրերի բնակիչներին։ Ըստ Լիբանանի առողջապահության նախարարության մարտի 2-ից, երբ Իսրայելի վրա Հեզբոլլահի հարձակման պատճառով Լիբանանը ներքաշվեց մերձավոր Արևելքում պատերազմի մեջ, երկրում իսրայելական գործողությունների զոհերի ընդհանուր թիվը հասել է 2869-ի, իսկ վիրավորներինը 8730-ի։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ երկրի զինված ուժերը պատրաստ են արժանի պատասխան տալ ցանկացած ագրեսիայի, սխալ ռազմավարությունը եւ սխալ որոշումները միշտ կհանգեցնեն սխալ արդյունքների եւ ամբողջ աշխարհն արդեն հասկացել է դա, ասել է Ղալիբաֆը։ Իրանը հրաժարվել է հարստացված ուրանը հանել երկրից։ Ալ Ջազիրան հայտնել է, որ ԱՄՆ-ն պահանջել է 20 տարվա ժամկետ ուրանի հարստացումը դադարեցնելու համար։ Սակայն Թեհրանը մերժել է այս պայմանը։ Իսլամական Հանրապետությունը հայտարարել է, որ պատրաստ է ինքնուրույն նվազեցնել ուրանի հարստացման մակարդակը։ Եվ վերջում ԱՄՆ-ն գաղտնի բանակցում է Դանիայի հետ Գրենլանդիայի հարավում 3 ռազմական բազաներ հիմնելու համար։ BBC-ն գրել է, որ նոր բազաները կհամարվեն ԱՄՆ-ի ինքնիշխան տարածք։ Ակնկալվում է, որ նրանց գործունեությունը կկենտրոնանա Ջիբրալթարի նեղուցում, Իռլանդիայում եւ ԱՄՆ-ում Ռուսաստանի եւ Չինաստանի ծովային գործունեության մոնիտորինգի վրա։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր հարթակներում, ժամը 18-ին եթերում կլինի ABC Newsroom-ը։